Ողջույն, առաջինի եթերում Սիրանկյունն է։ Այսօր մեր հյուրը սիրված երգչուհի Սոֆի Մխեյանն է։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ ամսի 27-ին ազգային երաժշտական մրցանակաբաշխությունն էր, որտեղ Սոֆի Մխեյանը ճանաչվեց տարվա լավագույն երգչուհի։ Իհարկե, մրցանակը չէ, որ զարդարում է նրան Սոֆի Մխեյան։ Սոֆի, ողջույն։ Ողջույն։ Ինչպես են տրամադրությունը։ Հիանալի։ Սոֆի, առիթ ունենք ձեզ շնորհավորելու, իսկապես կատարվել էր աշխատանք տարվա կտրվածքով եւ ընդհանրապես վերջին տարիներին ձեր գործունեությանը հետեւելով, իսկապես շնորհավորում ենք ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Սակայն այս տարի, ինչպես եւ նախորդ տարի, կարծես թե մրցանակաբաշխության ընթացքում եւ նաեւ հետո կրքերը դարձյալ թեժացան։ Պատճառը ժյուրիի անաչառությունը կասկածի տակ դնելն էր։ Այս տարի Սոնա Շահգիլդյանի հարազատները բացի բաց լքեցին դահլիճը։ Անցյալ տարի կարծես դուք էլ, երբ Լիլիթ Հովանիսյանը դարձավ տարվա երգչուհի, լավագույն երգչուհի, դուք էլ ինչ-որ առումով ժյուրիի անաչառությունը կասկածի տակ դրեցիք։ Ըստ ձեզ, այս տարի վեր լինելով ձեր ստացած մրցանակից, ժյուրիի անաչառությունը ինչպես է գնահատում։ Նախ պիտի ասեմ, որ անցած տարվա հետ կապված ես երբեք չեմ մտածել դրա մասին ու անգամ չեմ խոսել կասկածի դնելով, հա, որ ինչ-որ բան է տեղի ունեցել։ Պարզապես կար իհարկե, այսպես արդեն կարծրացել ու կարծես թե հասել էր, հասունացել էր, եւ անցած տարի շատ-շատ քննարկվեց իմ անունը եւ կարծես թե պիտի լիներ հենց լավագույն երգչուհի տիտկոսը, բայց քանի որ չեղավ, դա շատ այսպես խոսակցությունների մեծ ալիք բարձրացրեց, բայց ես առիթ ունենալու դեպքում եւ այսօր ուզում եմ վերադառնալով տարի հետ ասել, որ ես երբեք չեմ մտածել այդ մրցանակների հետ կապված, այսինքն ես գիտեմ, որ ես անում եմ աշխատանք եւ ես շարունակում եմ աշխատել, այո, հաճելի է լինել գնահատված մրցանակի տեսքով, բայց երբեք դրա մասին չեմ մտածել եւ չեմ փորձել, ասես հրապարակավ, հա, ինչ որ մեղադրանքներ ըղել, որովհետև յուրաքանչյուր անգամ անելով ինչ որ քայլ, դու պետք է այնպես կարողանաս այդ քայլը տանել, որ հետո կարողանաս բարձրաձայն ասել, որ այո, արել եմ, կամ եթե արել եմ, ինչու եմ այդպես արել։ Սոֆի, այնուամենայնիվ կարելի ասել, անցյալ տարի անաչառությունը ինչ որ առումով կասկածի տակ դրեցին ժյուրիի։ Կարծում եմ, որ կարող էր, որովհետև խոսակցությունների հենց բուրըն այդ քննարկումը ինչու եղավ, որովհետև եթե մենք դատենք, որ լավագույն երգչուհին ստանում է մրցանակը արված տարվա կտրվածքով աշխատանքի, ապա ինքս ոչինչ դեմ չունենալով Լիլիթին, ինքը հենց իր խոսքում եւ ընդհանրապես ամբողջ տարվա կտրվածքով շատ այսպես քիչ էր աշխատել եւ ինչ որ հատուկ գործեր արված չկային, եւ երևի թե դա հենց բարձրացրեց այդ աղմուկը, բայց կարծում եմ ամեն ինչ անցողիկ է եւ այս դեպքում իհարկե տարի անց շահունակվեց դեռ այդ քննարկման ալիքը եւ իհարկե հասնացավ այն պահը, որ արի ու տես, որ այս տարի ճանաչվեցի ես լավագույն երգչուհի, եւ իհարկե արդեն Սոնայի, հա, այսպես հարազատության կողմից ինչ որ առարկումներ եղան, կարծում եմ, որ դա շատ նորմալ երևույթ է ընդհանրապես, այսինքն չվիրավորված չեք որևէ վարքյան։ Չէ, բացարձակ իհարկե պետք է ուղղակի մի բան հասկանալ, որ կան եւ հաղթողներ, եւ կան պարտվողներ։ Այս դեպքում պարզապես ես իմ տեսակով այնպիսին եմ, որ անգամ եթե պարտվեմ, ես փորձում եմ այդ այնքան հաղթանակով կրեմ իմ պարտությունը, որ շատերի աչքերում դա իսկապես որպես հաղթանակ դիտվի, ինչի ինձ համար շատ ուրախալի փաստ է։ Սոֆի, տեսեք, երբ մեզանում կարծես ավանդույթ է դարձել, երբ տարվա լավագույն երգիչ կամ երգչուհի են դառնում, հաջորդ տարի կամ դրան հաջորդող մյուս տարի գնում են Եվրատեսիլում, հա, մասնակցելու, արդյոք հեռահար նպատակներ կամ պլաններ կամ ցանկություն ունեք։ Կարծում եմ, որ ոչ յուրաքանչյուր տարի այդպես է եղել, այսինքն եթե գուցե հաջորդ տարի, երկու տարի անց
ամեն ինչ հնարավոր է, ես չեմ ուզում այսպես ասել, որ չի կարող այդպիսի բան լինել, որովհետև դու էլ փորձում ես քայլել եւ շատ ավելի բարձր աստիճաններ նվաճել եւ Եվրատեսիլը ինքնին էլի նոր line այսպես հնարավորություն է, այո, տալիս ցուցադրելու քո արվեստը քեզ եւ իհարկե հնարավորինս բարձր պահել իհարկե քո հանրապետության անունը. Ամեն ինչ հնարավոր է, բայց հիմա դրա մասին անգամ խոս գնալ ես չեմ էլ մտածել։ Ես ընդհանրապես աշխատում եմ, էլի եմ կրկնում, ոչ թե մրցանակի հետ կապված, այլ աշխատում եմ, որովհետև ես սիրում եմ իմ աշխատանքը։ Ես շատ մեծ սեր ու եռանդ եմ ներդնում այդ ամեն ինչի մեջ, պարզապես շատ հաճելի է, որ բացի հանդիսատեսից դա պետական, այսպես ավելի մասշտաբով պետականորեն ավելի գնահատվում է մրցանակի տեսքով։ Այն ամենալիվ մրցանակը ինչ որ բան փոխում է երկչուհու կյանքում։ Գուցե ինչ որ մարդկանց տեսակ մրցանակը, որովհետև մենք գիտենք, որ հաճախ գուցե նույն պաշտոնյան սխալվի, հա, պաշտոնական տեսակետով։ Ինը կատնեմ պաշտոնական մրցանակ տալու առումով դա էլ դիտարկվի խիստ սուբյեկտիվ։ Համաձայն եմ, իմ դեպքում կարծում եմ, որ չի փոխվում, որովհետև սա իմ այսպես առաջին մրցանակը չէ, հա, որ ես ստացել եմ կոնկրետ լավագույն երկչուհու տիտղոսի, այսինքն ես ոչ պակաս էլի նմանատիպ մրցանակներ եմ ունեցել, բավականին մեծ եւ հաճելի մրցանակներ, բայց իմ կյանքում ինչ որ բան չի փոխում, պարզապես էլի եմ ասում, փոքրիկ ինչ որ ուժ եւ գնահատված լինելու հերթական քո հաղթանակը ներքուստ։ Սոֆի, երբ նոր եկաք շոու բիզնես կամ երկարվեստ, ձեզ դիտարկում են որպես Գագիկ Մխեյանի աղջիկը, պաշտոնյայի աղջիկ ինչ որ առումով։ Այսօր ասում են Սոֆի Մխեյանի հայրը, Գագիկ Մխեյանը, ինչով է պայմանավորված այս հակասությունը ինչ որ առումով։ Կարծում եմ դա հակասություն չէ, դա շատ երջանիկ մի զգացողություն է, ես վստահ եմ եւ ինձ համար եւ վստահ եմ իմ հոր համար, իմ ընտանիքի համար, որովհետեւ ժամանակին եղավ մի այսպես միջադեպ, որտեղ ես նիսկ բարձրաձայն այսպես հնչեցրեցի մի այսպիսի կարծիք, որ կուզեմ գա ժամանակ, որ հիմա ասում են Գագիկ Մխեյանի աղջիկը, գա մի ժամանակ եւ ասեն Սոֆի Մխեյանի հայրը, եւ շարունակեցի, որ դա ոչ թե մեծամտությունից, այլ էմփաստից, որ կարծում եմ, որ յուրաքանչյուր զավակ պարզապես երջանիկ պիտի լինի, որ կարողանա նման ձևով արդարացնել իր ընտանիքի, այս դեպքում իր ծնողների, այսպես փորձի հնարավորինս բարձր պահել պատիվը, եւ կարծես թե հենց այդ ամբողջ տարիների ընթացքում եղավ այդ խոսակցությունները, եւ ինչ որ մարդիկ այդ նախադասության մեջ փորձեցին ավելի բացասականը տեսնել, իսկ շատ մարդիկ նաեւ գնահատեցին այն, որ ես իսկապես հնարավորինս արժանի ուզում եմ արժանի զավակ լինել իմ ընտանիքի, ու այսօր հպարտ եմ եւ ուրախ, որովհետև ինձ շատ լավ գիտեն իմ ծնողները, ես գիտեմ այսինքն հայրիկի քաղաքական դիրքորոշումները կամ դրանց փոփոխությունները ինչ որ առումով չեն խանգարում ձեզ։ Ոչ, որովհետև կարծում եմ, որ ժամանակի ընթացքում մարդիկ սկսում են արդեն ճանաչել, գնահատել այն ամենը, ինչ անում ես կոնկրետ դու, կոնկրետ ես երաշտական, հա, սպարեզում։ Եվ եթե ժամանակին, այո, պիտի քննարկեն եւ պիտի խոսեն, այս դեպքում կար հենց այդ կա խոսակցության, այսպես թեման, որովհետև հայրիկը ուներ պաշտոն, այնուհետև մարդիկ ուղակի ժամանակի եւ տարիների ընթացքում հասկացան, որ եթե այդ պաշտոնն էր, ապա կարծում եմ այդ ժամանակը շատ կարճ կտևեր, ու Սոֆի Մխեյան երգչուհին գուցե չկարողանար հնարավորինս իրեն մատուցել եւ հնարավորինս կարողանալ ներկացնել, որ ինքը իսկապես ներքուստ ինչ որ բան ունի ասելու։ Ժամանակի ընթացքում արդեն կարծում շատերը հասկացան եւ գնահատեցին, որ կա Սոֆի Մխեյան երգչուհի, ով իսկապես անում է սիրով իր աշխատանքը, եւ այն հանդիսատեսը, որը միշտ ծափահարում է կամ լսում է, ես միշտ ասում եմ, նրանք ընդհանրապես մոռանում են, երբ ծափահարում են քեզ եւ մրցանակների մասին, եւ այդ պահին, չգիտեմ, հայրիկն է պաշտոնյա, թե մայրիկն է ինչ որ գործարար կամ ինչ որ մի բան, այսինքն նրանք ծափահարում են քեզ, որտեղ սիրում են։ Ըստ ձեզ ով է ձեր հանդիսատեսը ընդհանրապես։ Ունեք մի խումբ, որի համար եք աշխատում, թե անում եք մի բան, որ ըստ էության շատերի սրտին կկպնի։
Շատ շատ ուրախ եմ, որ տարիքային սահմանափակում կարծես թե չկա, որովհետև այսօր հասկանում եմ, որ շատ փոքր տարիքից մինչ բավականին տարեց մարդիկ հայտնում են իրենց կարծիքը եւ այդ կարծիքը դրական է։ Այսօր հենց ունեցա եթեր, որտեղ ուղիղ եթերում զանգարեց Միկին, որը ձայնից է ելնելով կարելի է ասել, որ նա բավականին տարիքով է, բայց նրա առողջ այսպես խոսքը, նրա այդ կարծիքը ինձ հերթական անգամ այնքան ոգևորեց, ու ես հասկացա, որ ոչ միայն ինձ կարող են սիրել 13 եւ 14 տարեկան, այո, պատանի երիտասարդներ, աղջիկներ, տղաներ, այլ նաեւ տարեց մարդիկ, 50-ից թե ցածր, 50-ից թե բարձր, եւ ես չեմ մտածում, ես պարզապես ինչ կա իմ ներսում, փորձում եմ ժամանակի ընթացքում ճիշտ ձևով ներկայացնել, եւ երևի թե հենց դա է, որ գնահատվում է։ Սոֆի, այնուամենայնիվ, թեև նշեցիք, որ քաղաքականությանը չեք խառնվում, հա, ընտանիքում, այնուամենայնիվ շոու բիզնեսն էլ կարծես մեծ քաղաքականություն է, ինչպես է կարողանում տեղավորվել այդ մեծ քաղաքականության մեջ։ Խառնվում եմ այնքանով, որ իհարկե իմ ընտանիքում է կատարվում այդ ամենը եւ հետեւում եմ, եւ չեմ կարող ասել, որ անտարբեր եմ, հետեւում եմ, մենք փառք Աստծո ընտանիքում ունենք այդ հնարավորությունը եւ այդ վստահությունն ու քննարկումները միշտ տեղի են ունենում մեր ընտանիքում եւ փորձում ենք իմի բերել այդ ամեն ինչ կատարվում է ներսում եւ լավագույնս դրսեւորել ինքներս մեզ, իսկ այն ինչ որ վերաբերվում է ինչպես եմ ես փորձում, չգիտեմ, ինչ որ մասնիկը լինել այդ կոչվածի, ժամանակի ընթացքում դու հասկանում ես, որ ուզես թե չուզես, այո, դու դառնում ես այդ խաղի մի մասնիկը, բայց յուրաքանչյուր խաղ ունի իր կանոնները եւ դու էլ պիտի փորձես արժանի այսպես մասնակիցը լինես այդ խաղի։ Պարզապես գիտեմ մի բան, որ այո, խաղում եմ եւ կամ այդ խաղի մեջ, բայց չդավաճանելով իմ սկզբունքներին, հավատալով իմ ուժերին, իհարկե իմ ընտանիքի քաջալերումը, օգնությունը եւ ընդհանրապես բազմաթիվ, կարող եմ ասել, մարդկանց այն փաստը, որ նրանք իմ կողքին են, սիրում ու գնահատում են, երևի թե դա ինձ օգնում է, որ ես հնարավոր ճիշտ դուրս գամ այդ խաղի միջից եւ շատ հաճախ ի ուրախությունից իսկապես լինեմ հաղթող։ Որոնք են ձեր սկզբունքները որթեգրած, որոնք պիտի չդավաճանել ու որոնցով պիտի առաջնորդվել ու առաջ գնալ։ Իհարկե հարցեր կան, որոնց հենց հիմա չեմ կարող բոլորին պատասխանել, բայց շատ-շատ բաներ կան, որոնք, որ ես գիտեմ, որ սա չեմ անի, օրինակ ես ինչ-որ մի բան չեմ անի, որը որ կվնասի իմ ընտանիքի անդամներից որևէ մեկի պատվին, հա, այսպես, որ ինչ-որ փորձեմ շեղբել, չեմ դավաճանի իմ բոլոր սկզբունքներին, որտեղ բաներ կա, որ կա հայ ասված այդ հայ լինելու եւ այդ մենթալիտետ եւ այդ կոչված ինչ որ սկզբունքներ, որտեղ ինչ որ բաներ կա, որ հայ աղջիկը համենայն դեպս իրեն թույլ չի տա, եւ որքանով եւ շատերին գուցե այսպես թվա, բայց կարող է այսպես այնպես, ես ունեմ իմ սկզբունքները, որոնք երբեք չեմ անցնի, եւ այդ սկզբունքները չեմ վերաբերվում բացարձակ այն բաներին, որ օրինակ կտրուկ փոփոխությունները երբեմն շատերը դիտում են, ասում են, վայ, այսպես ավելի հանգիստ եւ հանկարծ այդ կտրուկ փոփոխությունը նրանք փորձում են մի քիչ ուրիշ ձև դիտել։ Ես կարող եմ բարձրաձայն ասել, որ շատ հաճելի է, որ ես իսկապես հայկական լավ ընտանիքում եմ մեծացել, ես ստացել եմ, կարծում եմ, շատ լավ դաստիարակություն իմ ընտանիքի կողմից եւ փորձում եմ արժանապատվել։ Հայկական ասելովի նկատի ունեք այդ ավանդույթները կարծրացած մեր մեջ, չգիտեմ։ Չէ, կան ավանդույթներ, որոնք հայկականի մեջ, հայի մեջ ինչն է առանձնացնում, որը վեր է, հա, չենք շփոթի ռուսի հետ, կամ թե առհասարակ պիտի լինի համամարտկային ու վեր մարտկային հայից էլ դուրս սկզբունքներ։ Չէ, կան սկզբունքներ, որ ինչ որ բաներ, այո, կարծրացել ու մնացել են, ինչ որ բաներ էլ, կարծում եմ, հենց մեր երիտասարդների շնորհիվ փորձում ենք այդ կարծրատիպերը ջարդել,
Ես դեպքում իհարկե, գիտեք, ախր ինձ համար գուցե սա լինի ինչ-որ սկզբունքային մի բան, իսկ մյուսի համար դա ոչ այդքան սկզբունքային, դրա համար ասում եմ, յուրաքանչյուր ինքն իրեն իր համար է որոշում, որոնք են իր սկզբունքները, պարզապես գիտեմ բաներ, որոնք որ իրականում ես չեմ փորձի թույլ տալ եւ անցնել, որը կարծում եմ շատ հայեցի է, թե մենք այսպես ավելի գլոբալ մտածենք։ Սոֆի, այնուամենայնիվ գուցե խիստ անձնական հարց եմ տալիս, բայց գուցե սա կլինի վերջին անգամ ու մամուլում եւ ընդհանրապես այդ խոսակցությունները վերջնականապես կդադարեն, հա։ Սոֆի Մխեյանը ապրում է մենակ, ունի ստացած բնակարան, Մաշտոցի Պողոտայում նվիրել է նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանը, ի վերջո այս խոսակցություններին վերջ տալու կամ թեկուս հաստատելու համար առիթ է ստեղծված ու շատ կուզենայի անդրադառնանք նաև այս հարցին։ Առիթներ ունեցել ենք խոսելու սրա մասին, ես չեմ ապրում մենակ, ես ապրում եմ իմ ընտանիքի հետ, նույն բնակարանում եւ շատ-շատ ուրախ եմ այդ փաստի առիթով եւ այսպես ասեմ, գիտեք, այդ բամբասանքները ու այդ խոսակցությունները պիտի լինեն, որովհետեւ մարդիկ փորձում են անպայման այն մարդը, ով իրականում իրեն ինձ ներկայացնում է, կարծես թե ինչ-որ մի բան, արդեն նրա կողքին պատտվում են չարլեզուներ եւ այնպիսի չարլեզուներ, որ երբեմն դա ուղղակի ծիծաղի մեծ ալիք է բարձրացնում, անգամ ինքս ինձ մոտ լսելով, հա, այդ բաները, պարզապես ուզում եմ ասել հերթական անգամ, որ հանգիստ եղեք ու հավատացեք, որ ամեն ինչ կարգին է եւ այդ սխալ ինֆորմացիաները, որոնք որ փորձում են այսպես գան ու պիտակավոր են ինձ, չեն համապատասխանում իրականությանը, այնքանով եմ ուրախ, որ ես իսկապես պարզ ճակատով այսպես կարող եմ խոսել ու ասել և ուղակի զերծ մնալ այդ անհիմն խոսակցություններից։ Այդ ասեկոսներին դրեցինք մի կողմ։ Սոֆի, այնուամենայնիվ տարիների ընթացքում ձեր երկարվեստում կարծես փոփոխություններ տեղի ունեցան, հա, ժանրային առումով։ Ինչպես ընկալեց հանդիսատեսը, կարծես սկզբում մնավ ուրիշ Սոֆի տեսան, հետո տեսան բոլորովին ուրիշ, հիմա նորից մեկ այլ Սոֆի են, հա, տեսնում, մանավանդ մրցանակաբաշխության օրը շատերի մոտ շատ տարբեր կարծիքներ են, դրական իհարկե գերակշռում էր, հա, նոր կերպարի, նոր իմիջի հետ կապված։ Ես կարծում եմ, որ մենք այնպեսի ասպարեզում ենք, որ մենք անընդհատ պիտի փորձենք լինենք նորովի։ Ի սկզբանե ես ունեի ընդամենը մեկ երգ, խոսքը իմ ընկեր երգի մասին է, եւ ես շատ սիրում եմ այդ երգը ու այն իմ հոգուց էր, այն իմն էր, եւ ես ներկայացրեցի, եւ այնպես ստացվեց, որ ժամանակի ընթացքում ավելի եկան այն ստեղծագործությունները, որոնք որ ես կուզենայի ներկայացնել, բայց դեռ չէի գտել ինձ համար, ու այդպես եղավ հենց օրը ներկայի հետ, երբ այդ լիրիկական Սոֆիից հետո մեկ էլ հանկարծակի հայտնվեց օրենքը, ստեղծագործությունը, որը որ իրականում շատ փոխեց ուղղությունը, բայց ես այնքանով եմ ուրախ, որ այնքան բարձր ալիք եւ այսօր իսկապես կարող եմ բարձրաձայն ասել, դրական ալիք բարձրացրեց ու դրական հաջողություն ունեցա, որ հենց հանդիսատեսը տվեց ինձ այդ հնարավորությունը, որ ես հիմա բացարձակ չեմ վախենում անել համարձակ քայլեր, որովհետև գիտեմ, որ նրանք սպասում են եւ նրանք այդ իմ քայլերը իսկապես արդեն գնահատում են, եւ առիթը բաց չեմ թողում ինչ որ կարեւոր միջոցառումների ժամանակ նորովի ներկայանալու, բացառություն չէր եւս ազգային երաշտական մրցանակաբաշխությունը, որտեղ փորձեցի նոր կերպարով ներկայանալ, ասեմ, որ միանշանակ չի կարող այդպիսի բան լինել, որ բոլորը գնահատեն դրական կամ հակառակը բացասական, ես միշտ փորձում եմ թե խորհուրդներով, թե լսելով, թե ճանաչելով, թե կարծիքները հավաքելով հասկանալ, եթե դրականը գերակշռում է, ապա ինձ մոտ ստացվել է, երևի թե հենց այդ փաստերն են, որ ինձ անընդհատ օգնում են, որ ես չվախենամ, եւ հենց իրենք են իմ կողքին ու իրենց հետ մեկտեղ ներկայացնեմ այդ ամենը հանդիսատեսին, ժողովրդին։ Սոֆիային ամենայնիվ այսօր ինչով եք ապրում, ի նկատի ունեմ տեղեկատվություն կարողանում եք ստանալ հեռուստացույցից, մամուլից, կարծես թե հեռուստատեսությունը այսօր դարձել է միակ օղակը, որը հենց ծառայում է ինչ որ առումով շոու բիզնեսին, շոու աստղերին, հա, մեր, եւ շատերի համար ոչ միայն փակ այդ դաշտը, այլ ընդհանրապես արգելված է ինչ որ առումով։ Դուք բացառիկներից եք, որտեղ ունեք դաշտում, եւ բոլոր ալիքներում էլ հնարավոր է ձեզ յուր կանչեն, հա։ Ինչ զգացողություն
հարցումներ ունեք, արդյոք այսօրվա հեռուստատեսությունը կարողանում է ձեզ բավարարել ինչ-որ առումով? Շատերը շատ դժգոհություններ են հայտնում, բայց չգիտեմ ինչ են մտածում շոու բիզնեսի մեր աստղերը, որոնք իսկապես ալիքից ալիք են պտտվում ու մենք իսկապես նրանց բազմիցս տեսնում ենք։ Ինձ մոտ չկա այդպիսի նպատակ, որ վայ այս եթերից անպայման շտապեմ մյուս եթերի միայն թե հանկարծ Երևան։ Եթե ես ունեմ ասելիք, ապա ես հնարավորությունը ընձեռված օգտագործում եմ եւ ցուցադրում եմ այն, ինչ ունեմ ասելու կամ նորը մատուցելու։ Եթե ես չունեմ ասելիք, ապա հավատացնում եմ ձեզ, դուք ինձ չեք տեսնի ուղակի եթերում նստած ինչ-որ այս կամ այն, այո, այս կամ այն թեմայի մասին զրուցելիս։ Միևնույն ժամանակ ասեմ, որ համաձայն եմ, շատ-շատ կան թերություններ, կան իրավիճակներ, որ հնարավոր է, որ դուր չգա, բայց մի ժամանակահատված է, կարծում եմ, որը որ ժամանակաշրջան ունիսկ, որ գուցե անցնի ու այս թողուբոհը, որը տիրում է հեռուստատեսության մեջ, իհարկե այսպես հանգստանա ու մաղվեն, լավեր ավելի մնան, այսինքն այն ինչ որ ավելի գուցե վատն է, որակապես լավը չի, արդեն մաղվեն եւ դուրս գան։ Որ քանի որ ես նաեւ ինչ որ չափով մի մասնիկն եմ, ես կարող եմ միայն իմ անունից խոսել եւ հնարունես, եթե ինձ կա այդ հնարավորությունը տրված, ես փորձեմ մաքսիմալ ճիշտ ներկայացնել, թե հաջորդիվ ինչեր են ներկայացվում եւ արդեն ում ով ինչպես հնարավորություն է տալիս, երևի թե ես ուղակի զորուչեմ ինչ որ ձևով, այսպես ասեմ, արգելակել կամ ինչ որ մի բան անել։ Ես իմ անունից միշտ ասում եմ ու խոսում եմ ու ներկայացնում եմ այն, ինչ այն ժամանակ, երբ ես ունեմ իսկապես ասելիք։ 2011-ին կարծում եմ անելիքները շատ են, շատ են։ Ձեզ շարունակ բեղմնավոր աշխատանք եմ ցանկանում 2011-ի եւ ընդհանրապես ձեր որդեգրած ճանապարհի ընթացքում։ Շնորհակալություն մեր հյուրն կալելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրը երգչուհի Սոֆի Մխեյանն էր։